Ուրցաձորից դեպի Մարտունի տանող նոր ավտոճանապարհի կառուցում, խոսքը այս դեպքում նախագծման մասին է աշխատանքի։ Այստեղ, պարոն փոխվարչապետ, նախագծման աշխատանքների վերջին 30%-ը եւ փորձաքննության աշխատանքների վերջի վճարումը կատարելու մասին է։ Նախագծել ենք արդեն վերջին Սա էլ է մի ճանապարհ, որը կրկին հանրապետության տնտեսական եւ զբոսաշրջային կյանքի համար շատ էական նշանակություն է ունենալու, որովհետեւ հիմա Արարատի մարզը Գեղարքունիքի մարզի հետ ուղիղ կապող ճանապարհ չկա, այսինքն Գեղարքունիքի մարզից Արարատի մարզ գալու համար կամ պետք է գալ Վայոց ձորի մարզով կամ Կոտայքի մարզով կամ Երևանով, իսկ այս ճանապարհը շատ մեծ կակտիվացնի եւ Գեղարքունիքի մարզի համար եւ Արարատի մարզի համար տնտեսական ակտիվությունը, այդ թվում զբոսաշրջային շատ հետաքրքիր տեղեր կան ճանապարհի երկայնքով եւ վերջնակետերում, եւ մենք ճիշտ է, նախագիծը շատ թանկ է, 15 միլիարդ դրամ, հա, թե ավելի։ Վարչապետ, երկու փուլով են նախագծային աշխատանք, շինարարական աշխատանքները նախատեսում, առաջի փուլի համար 4 միլիարդ է շուրջ նախահաշիվը, իսկ երկրորդ փուլի համար 31,6 միլիարդ դրամ, բայց հանրային կոմիտե կներկայացնենք նախագիծը։ Շատ լավ։ Գուցե առաջի փուլը միայն անենք, որը եւս տնտեսական մեծ Չէ, դե պարտադիր չի միանգամից անենք ամեն ինչը, կտոր-կտոր կանենք, տենց մինչև ամբողջական կավարտվի։